Հիսկ մարճակալ է զորությամ ստացյուններ բժշկական կենտուններ, համարճակալ երեկ հարգանի, մասամբ երկու հարգանի, առաջի հարկում տեղակայված է նրելու դիագնոստիկալ ապարատորի աշտապոտմության ընդունարան և պոլիկլինիկ հատված ինտեգրել ենք մեկ շենքի մեջ օպտիմալ կառավարման սակետից։ Վիրահատական բլոկներն են վիրաբուժական բաժանում, թերապևտիկ բաժանում, գինեկոլոգիա ծննդատուն և ադմինիստրատիվ հատված։ Ունենք նաև ինժեներական ենթակառուցվածքներ բարձրացնում, ենթակայան ենք անում ստեղ շտապօգտության մեքենաների համար կայան, նոր տարածքը բարեկարգելն ու կանաչապատենք։ Ստեղ շտապօգտության մեքենաները ամբողջ արդյունքը մոտ 2 միլիարդ դրամ ընդհանուր արժեք։ Բան վերաբերան համաձայնվեցին։ Մտածել ենք նախնական ցանկը արդեն պատրաստվել շարունակելու։ Դե շատ լավ, հիմա եթե ես եք կառուցում եք, ստացվում է որ արտաշատում ունենք նորմալ։ Արտաշատում ունենք նորմալ, սա նորմալ է, վեդին նախագծում ենք արդեն։ Եվ ևս 400 յուղական ամբուլատորիա, այս պահին շինարարությունը սկսում է նաև արտաշատի պոլիկլինիկա, նաև ունենք Արարատի պոլիկլինիկա, ներկա նախագծը։ Այսօր մի տես գաղափար լսեցինք, որ ամբուլատորիաների խոշորացման մասին էր խոսքը, որ եթե հավաքի գաղափար, Հետո հիշում եք, որ խոսում ենք շատ կարևորա ամեն ուղակի գործառութային հետ ովանդակային հատվածը ճշտել։ Ձենք ամբուլատորիան միջև ուր պտի մարդուն ուղեկցի, պոլիկլինիկան, բանի համայնքային բժշկական կենտրոնը և որը արդեն պետք ա գնա այդ գործառութային ապրում է նկատում ենք, որ հիմա ցանցը ստեղծում ենք, մեր պրոբլեմը չէ, որ շատ դեպքերում կետ է, COVID-ի ժամանակ այդ բանը որ սովորեցինք տրիաժը, որ ամեն պոտենցիալ գուժարու են ուղակում, են ուղակում ստանային ուժումը, որտեղ ինքը օբյեկտիվ պարաստա։ Որտեղ մենք դեպքեր կա, որտեղում կարամ լուծել, ուղարկում ենք հիվանդանում մարդ այդքան ծախս անում և այլը և այլը հրի բանը ավել ուժումը, թաք ես տեղ մեր ուժման պրատապուրները բանները Հագրի ընդհանուր արժեքը 270 միլիոնը, առանց գույքի, գույքը ասեն համայնքը պատվել է, հուսով ենք, որ… Այդ 270 միլիոնից ինչքան նա կառավարությունը ֆինանսավորում է… 70%-ը, 30%-ը համայնքը, գույքը ասեն համայնքը պատվել է, սպասում ենք շինարական ավարտին, հուսում ենք, որ ժամանակին կավարտենք և… Երբ է կներեք ժամանակը, հոկտեմբերի 15-ին։ Շատ լավ։ տենց բանա, նելու դատարկա, նելու պանիքի ստապվելու աներք եմ ջուրեր։ Չելու ծումը հարպուսկը։ Հնդեղ, ընդեղ միատ կարելի, հելի նույն կնդիրը կարել։
Ուքը չի ուշանա, տարածքի բարեկարգումը չի ուշանա։ Շատ ավելի լավ։ Երկուսն էլ մենք ենք նորոգել ամբողջությամբ պետական բյուջեով իրականացնում։ Այո, նորոգել։ Ինչ գծանք։ Սա տեղական նշանակության ճանապարհ է։ Բաս խեր։ Ասենք սպասարկման համար չկա։ Ճանշում չկա, ինչ կա ինչ տարբերվի ճանապարհ ճանապարհ։ Ոնց որ ասենք դե հանրապետական համար նշան չի։ Մարզային նշանակության ճանապարհները մարզ պետարանի ենթակայության տակ իրանց համապատասխան ֆինանսական միջոցներ չեն ապահովել։ Բայց հիմա ես իրենց եկայի չէ, ես թվաց են նոր եմ ունեցել։ Ասենք ոչ սպասարկված այն այսօր ինչի մասին է խոսում։ Բաներին աբոչինաներին ավազը բան կուսեկաց, ահի սպասարկող ճանապարհը Սա ու դեպի հրաշպարտ գնացվը մի պայմանակիտը շուրջ 24 միլիարդ դրամ։ Մասիսի այլ երկու կենտրոնական փողոցներ։ Իսկ սա ուր գնում է։ Սա գնում է դեպի Չարբախտ, Նորաբաց գյուղ, Նորաբաց Չարբախտ։ Բայց այս ճանապարհն է սպասարկման հարցը դուց եք հիմա այս նույն վիճակա այնտեղ դեպքում այնտեղ է։ Բայց այն կողմը կցանշված է, սա միակ կողմն է, այս կողմից գնում են, այն կողմից դուրս են գալիս։ Բայց կցանշումները պետք է անենք ճանապարհը, ասենք այդքան խոսել ենք, էլի։ Պետք չի վերադառնալ։ Պետք է կցանշվի նորմալ սպա մարդու համար, չէ՞։ Մենակ ճանապարհի խնդիրը ի՞նչ անենք, որ մարդը գյուղում ապրում, պիտի կցանշված ճանապարհ չունենա, առաջին հերթին մարդու նկատմամբ ապրի։ Էլ չեմ ասում ճանապարհային երթևեկության անվտանգության խնդիր։ Հիմա սա երբ ենք ավարտում։ Աշխատանքները մեկ մարդ կարծում տարի, աշխատանքները վերջնադրանքը այս ամսվա 24-ն է։ Աշխատանքների 70%-ից ավարտված է։ Մին ճանապարհը կառուցվեց, ազդվեց կցանշում հետ։ Ճանապարհը նորմալ աշխատել կարածել է։ Հիմա տեսեք, ասում եմ, այնքան փոշիան նստած վրեն, որ եթե իչա նույնիսկ բան է, ասենք տպավորություն է, համազան բան է, չէ՞։ Բախ բան չկա, շատ մեծ ծախ չի դա դրա։ Պետք է սպասարկի եւ պետք է բան։ Շատ լավ։ Ստեղից գնում է այդ միացին, հա՞։ Բայց ես մի մասին չեմ ասում։ Միջև այդ միացին կառուցվում է, հա՞։ Չէ, գնում է։ Միջև այդ միացին լավ վիճակում է դրվում։ Հա, այս վատ կտորն է։ Վատ ամենավատ կտորը սատմասն է։ Բայց ծանրակաշի հետևանքը էլի արդեր առաջացած։ Էլի ամբողջ եկեք սենց անենք, էլի որակի վրա կենտրոնանանք, պետք է ամեն ինչը լինի բարձր մակարդակով տեղը։ Գյուղի ճանապարհը ավելի լավ, այդ գյուղ տուրիստա գալու, այդ գյուղ ներդրողա գալու, մարդու ինքնազգացողության խնդիրն է։ Ամեն ինչ արեք, որ մինչև վերջ նորմալ համակուր է լինի ճանապարհը, թե ճանապարհին սենց բաներ պետքա չլինի, սա անվտանգության հարցեր։ Սա առնվազն արգելակելիությունը էականորեն խոչընդոտ գործում։ Ես չի ավարտել մարդկային գիտանշանը։ Շատ լավ, ես ավարտված է, չի, այն էլ ավարտված է, այստեղից երևում է։